Բարև ձեզ, դուք դիտում եք Հրապարակ TV-ին, ես Հայկա Ալոյանն եմ, այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք քաղաքական գործիչ Նաիրա Զոհրաբյանին։ Տիկին Զոհրաբյան, շնորհակալություն, որ կարողացաք մեզ մոտ հյուրընկալվել, ականատես ենք լինում, չգիտեմ ինչպես բնութագրել այնպիսի իրողությունների, որ երբևիցե չէինք ակնկալի, որ հնարավոր է պատահեր։ Մայր աթոռն են գրոհել ԱԱԾ-գահականները, փորձում են ձերբակալել Տեր Միքայել arczepiskopos Աջապահյանին, նույնիսկ խոսելն է դժվար այս պարագայում։ Վեհափառն է դուրս եկել, երևի քիչ առաջ է նա դուրս եկել վեհարանից։ Տիկին Զոհրաբյան, ինչ է կատարվում, ինչ է անում Նիկոլ Փաշինյանը։ Մենք ապրում ենք այլևս իրական Սոդոմ Գոմորի ժամանակում։ Նիկոլ Փաշինյանը սմերտնիկ է։ Նիկոլ Փաշինյանը հետադարձ ճանապարհ այլևս չունի։ Նիկոլ Փաշինյանը հատել է բոլոր գծերը։ Այո, մեր զրույցի պահին սրանք այս հակաքրիստոսների, այս հակախաչերի, այս անտիխրիստների, այս ողմակը գրոհել է հայ առաքելական եկեղեցու վրա, երբ որ նայում ենք պատմությունը, այսպիսի նողկալի գրոհ հոգևորականների վրա եղել է 1930-ականներին եւ 37 թվականին։ Նիկոլը գնալու է միջև վերջ, պետք լինի ծեծել կաթողիկոսին, Նիկոլը հրահանգ գտալու սատանիստների իր ողմակին հարձակվել եւ սպանել կաթողիկոսին։ Նիկոլը ամեն ինչ անելու է, մենք պիտի հասկանանք մի պարզ ճշմարտություն, մենք գործ ունենք մի մարդու հետ, ով բոլոր կարմիր գծերը ջնջել է, ով այլևս մահապարտ է սեփական իշխանությունը ցանկացած գնով պահելու։ Ես բացում եմ առավոտյան ադրբեջանական Minval AS պաշտոնական լրատվամիջոցներից մեկը եւ գրված է Նիկոլ շարիր պատերի տակ եւ գնդակահարիր դրանց, նկատի ունենալով հոգևորականներին, եւ ասված է Նիկոլը իրականացնում է մեր թշնամիների դեմ, այսինքն հայ հոգևորականության դեմ իրական պայքար։ Հիմա ինչ ենք անելու մենք, մեր դիմաց կանգնած է արյունը գլխին տված մի անձնավորություն, մի սմերտնիկ, սեփական իշխանությունը ցանկացած գնով պահելու մի մահապարտ, ով գնալու է ցանկացած քայլի։ Պետք լինի հրապարակում շարել կախաղաններ եւ կախաղան բարձրացներ բոլորին, Նիկոլը անելու է։ Եկեք չքննարկենք Նիկոլի քայլերը։ Նիկոլը մահապարտ է։ Նիկոլը լավ գիտի, որ պահին կորցրեց իշխանություն, ինքը կորցնելու է ամեն ինչ, շատ հավանական է նաև կյանքը, չնայած մենք ամեն ինչ պիտի անենք, որ ինքը եւ իր ռեժիմի առաջի դեմքերը մնան ողջ եւ չդառնան հաշվեհարդարների զոհ, որովհետեւ նրանք պիտի դատվեն եւ պիտի խոսեն, բայց մենք պիտի քննարկենք ինչ ենք անելու մենք, որն է լինելու մեր քայլերը։ Այսօր նայում եմ այստեղ գալուց առաջ կրկին ադրբեջանական լրատվամիջոցներից մեկը, պաշտպանության նախարարության կայքերից մեկը, որտեղ ասվում է, որ մենք պիտի առաջարկենք Նիկոլ Փաշինյանին Հայաստանի քրեական օրենսգրքում քրեականացնել Արցախ բառի արտաբերումը հայերի կողմից։ Դուք պատկերացնում եք այս թուրք վիժվածքները, Ռամիլ Սաֆարովների նախիրը Նիկոլի թողտվությամբ հասել այնտեղ, որ այնքան վստահ են, որ Նիկոլը դա էլ է անելու, որ ասում են պիտի քրեականացվի Արցախ բառի արտաբերումը յուրաքանչյուր հայի կողմից։ Նիկոլը անելու է այն, ինչ իրան պարտադրել է Էրդողանը եւ Ալիևը։ Կարողանալու ենք բռնել այլևս սատանայի հետ դաշինք կնքած այս ռեժիմի ձեռքը, շանս կա փրկելու Հայաստանը, չենք կարողանալու, ահա այսպես, ինչպես հիմա գրոհել են, ես հիմա դիմում եմ այդ իրավապահ համակարգի ներկայացուցիչներին, հատկապես ԱԱԾ-ին, դուք հասկանում եք ինչ եք անում, դուք հասկանում եք, որ դուք Աստծո տանդեմ եք գրոհում մի իր իշխանությունը պահելու մահապարտի, ինչ ասեմ, ոչ ադեկվատ, մոլագար հանձնարարությունները կատարելու համար։ Դուք հասկանում եք, որ ձեր երեխաները
վաղը գնալու են դպրոց եւ ձեր երեխաների կողքը դպրոցում մարդ չի նստելու, որովհետեւ ասելու են քո պապան վեհապար ծեծող է եւ սրբազան կալանավորող է։ Դուք հասկանում եք, դուք ես ինչի տակ եք մտել։ Դուք հասկանում եք, որ Աստծո օրենքներ կան, որոնց տակից չեք կարողանալու սերնդեսերունդ դուրս գալ, եւ դուք այլևս լինելու եք անիծյալ բոլոր նրանք, ովքեր դուրս են եկել մեր արժեքային համակարգի դեմ եւ մեր հավատքի դեմ։ Սա զարհուրելի է։ Ես իմ նյարդերը էլ չի հերիքում, որովհետեւ ինչ է անում Նիկոլը։ Նիկոլը բոլորիս ուզում է սարքել խելագար։ Նիկոլը լինելով ոչ adekvat անձնավորություն, մարդ, որ խախտել է կարմիր գծերը, դուրս եկեք փողոց, հասարակությունը գժված է, մարդիկ գժված են, այս խայտարակ հանցագործությունների աճը, սպանությունների աճը, մեկը մեկի ոտքը տրորում է, դանակը հանում է, մցնում է փորը, այս ամենը, այս ինչ ասեմ, այս սատանայի հետ դաշինք կնքած ուժի դժոխային ծրագիրն է, որ բոլորը լինեն խելագար։ Լսեք, նաև մենք բոլորս այլևս ինչ լեքսիկոն ենք օգտագործում, որովհետև չենք դիմանում, որովհետև ինչ ասեմ, մտածում ենք, որ գոնե մի բան ասենք, սրտներս հովանա, եւ դա բերում է համատարած փսիխոզի, դա բերում է համատարած խելահեղության։ Տիկին Զոհրաբյան, նույն էջմիածինցիները ինչ պետք է անեին։ Արդյոք պետք է սրբազան հայրերը միայնակ եւ հոգեվորականության մյուս ներկայացուցիչները միայնակ շրջան կազմեին սրբազան Տեր Միքայելի շուրջ, հա։ Հիմա թե նաեւ էջմիածինի բնակչությունը պետք է կանգներ։ Գիտեք, եկեք պատկերացնենք իրավիճակ, որ Նիկոլը այս պայքարը հրճակեր, ասենք Եհովայի վկաների կամ կյանքի խոսքի կամ ավետարանչական եկեղեցու կամ որևէ այլ կրոնական համայնքի դեմ։ Տասնյակ հազարներով դուրս կգային փողոց։ Ես ամաչում եմ, ես հիմա դիմում եմ հայ առաքելական եկեղեցու զավակներին։ Լավ, ինչի եք միայնակ թողել մեր եկեղեցին։ Ինչի եք միայնակ թողել սրբազաններին։ Դուք պատկերացնում եք հիմա կյանքի խոսքի դեմ լիներ այս պայքարը, տասնյակ հազարներով չանգրտել էին բոլորին եւ թույլ չէին տա իրենց հոգեվոր հորը մի բան ասեին։ Լավ, ինչ եղավ ձեզ հետ։ Ես գիտեք, սա ամենազարհուրելին է։ Մի անտիխրիստ, ես չգիտեմ հայերեն ոնց է, մի հակաքրիստոս կարողացավ այս հասարակության արժեքային համակարգը սարքել իր կնոջ բնորոշմամբ ոճիլի համակարգ։ Սա է մեր ողբերգությունը։ Մենք այսօր տեսնում ենք ամեն ինչին համակերպված եւ ամեն ինչին համակերպվող հասարակություն։ Մենք տեսնում ենք հասարակություն, որի հավատքը պղծում են, ինքը Սարյանում նստած կապուչինո է խմում։ Ամենազարհուրելին սա է։ Նիկոլը ստացավ այն, ինչի համար ինքը բերվեց իշխանության, ինքը ստացավ անադեկվատ, անտարբեր, մորթապաշտ, լափի համար մեռած մեծ իմասամբ մի հասարակություն, ով ասում է իմ տուն, քանի դեռ չեն հասել, ես իմ սուրճը պիտի խմեմ եւ պիտի վայելեմ։ Ես բառեր չեմ գտնում այս արհավիրքը նկարագրելու համար։ Ալիևը նախորդին հարցազրույց է տալիս ռուսական լրատվամիջոցներից մեկին եւ նորից ասում է, որ Հայաստանը ռազմական հանցագործ երկիր է եւ մենք այս հռետորաբանությամբ խոսող ռազմական հանցագործ երկրի հետ մուրում ենք խաղաղություն։ Նիկոլը սրանց հետ մուրում է խաղաղություն։ Մենք չէ, Նիկոլը, այո, Նիկոլը սրանց հետ մուրում է խաղաղություն։ Տիկին Զոհրաբյան, այս պահի դրությամբ ոստիկանները հրում են Միքայել Սրբազանը եւ մյուս հոգեվորականները դուրս են գալիս դարպասներից դուրս, չենք կարող ենթադրություններ անել, այնուամենայնիվ Միքայել Սրբազանին ձերբակալելու որոշում կա։ Եկեղեցին պետք է զանգերը հնչեցնի, թե դա եւս կլինի Նիկոլի սցենարով։ Եկեղեցին վաղուց պիտի զանգերը հնչեցներ եւ Նիկոլ Փաշինյանը եւ իր ընտանիքը պիտի հրճակվեն նզովյալ։ Ես
զարհուրում եմ, մենք ապրում ենք մեր պատմության, հայ ժողովրդի պատմության ամենաողբերգական ժամանակներից մեկը, ով կարող էր մտածել, որ մի արկածախնդիր, մի կոլաբորանտ, որին վզին Ալիևը եւ Ադրբեջանը եւ Թուրքիան Էրդողանը դրել են հայ առաքելական եկեղեցու դեմ էս սրբազանել չէ, նողկալի պայքարը տանելը, հա, կարող է այսպես հարձակվել հայ առաքելական եկեղեցու վրա, զարհուրելի է, ամենավատ թարագույն երազում անգամ հնարավոր չէր պատկերացնել այս տեսարանը, որ մի կոլաբորանտի հրահանգով հայ մարդը կարող է դուրս գալ եկեղեցու դեմ, ածը ձեզ եմ դիմում, կանգ առեք, մի արեք, մի կատարեք այդ անադեկվատի հրահանգները, այդ մարդը ադեկվատ չի, հասկացեք, ինքը անցել է բոլոր կարմիր գծերը, ինքը կորցնելու բան չունի, ինքը մահապարտա, կանգ առեք ժողովուրդ, ժողովուրդ դուրս եկեք պաշտպանելու մեր արժեքային համակարգը, մեր հավատը, մեր եկեղեցին, այս ինչ եք անում, քաղաքական ուժեր, այս ինչ եք նստել, ես չգիտեմ էլ ինչ ասեմ, մենք խելագարվում ենք, քաղաքական ուժերը պիտի սոս հնչեցնեն, պիտի հանեն ժողովրդին փողոց, այս մարդը չունի կարմիր գիծ, այս մարդը խելահեղորեն գնում է վերջացնելու Հայաստանը, լավ, ինչ անենք մենք, արդեն ինքը սա է ուզում, որ մի ամբողջ այս երկիրը վերածել է Սոդոմ Գոմորի, սա հնարավոր չի, սրա ձեռքը պիտի բռնել, սրա ձեռքը պիտի բռնել, սա սպանում է երկիրը, սպանում է այդ իրա քմծիծաղով, այդ իրա, ինչ ասեմ, բեսպրեձելով, այդ իրա անադեկվատությամբ, նաև երևի թե իրան էլ է պետք փրկել, Նիկոլին պետք է փրկել Նիկոլից, ես անկեղծ եմ ասում, այդ մարդը ադեկվատ չի, այդ մարդը խնդիրներ ունի, այդ մարդը գուցե նաև օգնության կարիք ունի, Նիկոլին պետք է փրկել Նիկոլից, ինքը չի հասկանում ինչ է անում, այս սատանիստական երթը դեպի եկեղեցի սա վախենալու է, սա Աստծո պատիժն է գալու այս երկրի վրա եւ 7 տարի է արդեն երկիրը Աստծո պատժի տակ է, այս ինչ եք անում բոլորդ։ Տիկին Զոհրաբյան Թուրքիա այցելությունից հետո ավելի ահագնացավ եւ ձեր վկայությամբ էլ ադրբեջանական քարոզչական կայքերի այդ նյութերը կարծես թե ոգևորում են, հա, իրենց գործընկերոջը հաջորդի դեմ այս քայլերը կատարելու մեջ։ Հետևաբար ինչ որ ծրագիր է իրականացնում, որը արդեն պարզ է բոլորիս, բայց նույն իրավապահ համակարգը իրենք արդյոք չեն խախտում իրենց պարտականությունը, չէ՞ որ իրենք առաջին հերթին ծառայում են Հայաստանի Հանրապետությանը, ոչ թե առանձին մարդու։ Ինչ է կարծում են Նիկոլ Փաշինյանը մշտական է մնալու։ Ես չգիտեմ իրանք ինչ են մտածում, գիտեք, մարդկային տեսակ կա, որը վերածվում է կենթանու, երբ որ նրան պրեմիա են տալիս, նրան փող են տալիս։ Ես զարհուրում եմ, որ ինչպես կարողացավ Նիկոլը 7.5 տարվա մեջ հայի մի սեգմենտից ստանալ ոչնչություն, Աննայի բառապաշարով ասած ստանալ ոչիլ։ Նիկոլին ցավոք սրտի դա հաջողվել է, բայց հասարակության գերակշիռ մեծամասնությունը ադեկվատ է եւ այդ ադեկվատ հատվածը սպասում է ընդդիմադիր առաջնորդության սենց բան, որ գրոհեն եկեղեցու վրա, եղել է վեհարանի վրա, մայրաթորի վրա, քաշքշեն վեհապարին, կալանավորեն սրբազաններ, ինչպես կալանավորեցին Բագրատ սրբազանին, հիմա էլ վստահաբար կալանավորելու են Միքայել սրբազանին, եղել է 37 թվականին, 30-ականներին է եղել։ Սա մեր պատմության սև ժամանակաշրջանն է։ Նիկոլիզմը մնալու է հայոց պատմության մեջ, եթե հայ ժողովուրդ ընդհանրապես մնա, այս ժամանակը մնալու է որպես սև ժամանակաշրջան, սև նիկոլիզմի ժամանակաշրջան, սա աղետ է, ես այլևս չգիտեմ, այս աղետը հնարավոր է կասեցնել, թե ոչ։ Տիկին Զոհրաբյան եւ վերջին հարցը, եթե Նիկոլ Փաշինյանին հաջողվի թուլացնել նաեւ եկեղեցու հիմքերը, ինչ է դա նշանակում։
դատելով մեր ժողովրդի пассивությունից ես նորից եմ ասում, պատկերացնում եք հիմա այս նողկալի արշավը Նիկոլաներ կյանքի խոսքի, Եհովայի վկայի կամ որևէ այլ կրոնական համայնքի, այո, կրոնական համայնքի հանդեպ հազարներով դուրս կգային եւ իրենց հոգեվոր հորը ու իրենց հոգեվոր իրենց պատար կանեին ոստիկաններին, ինչ ենք տեսնում ենք անտարբերություն։ Սա այնա ինչը ամենավախենալուն է եւ ինչի մասին ես զգուշացնում էի, որ 7 տարվա մեջ այս ռեժիմը կարողացավ հայի մի հատվածից ստանալ Աննա Հակոբյանի ասած ոչիլի տեսակ, որին ոչինչ ցավոք սրտի չի հետաքրքրում։ Ելքը որն է, ելքը միավորումն է, ելքը օր առաջ խորհրդարանում սկսել իմպիչմենտի գործընթաց, օր առաջ աշխատել ԿՊ-ական այն падգամավորների հետ, որոնց մեջ ես ասում եմ ամենայն պատասխանատվությամբ կան մարդիկ, որոնք էս ինչ ասեմ, անտիխրիստ արշավից սարսափած են եւ որոնց համար դա եւս կլինի, այո, կմիանան, հավատացեք ինձ, որովհետև իրանք էլ տեսնում են, որ սա մի հատ Սոդոմ Գոմորա, տեսնում են, որ սա մի հատ սատանայական խրախճանք է, որի նպատակը Հայաստանի Հանրապետությունը ավարտելն է։ Նիկոլը մահապարտ է, Նիկոլը գնալու է միջև վերջ, Նիկոլը անցել է բոլոր գծերը եւ անցնելու է ամենավերջի գիծը, պետք լինի դիմահար գնդակահարելու է վեհապարին։ Այս տղայի ձեռքը բռնել է պետք, չենք կարողանալու բռնենք, բոլորիս ինքը մատաղ անելու եւ դնելու է Էրդողանի ու Ալիևի, ինչ ասեմ, խրախճանքի սեղանին, գրված է լինելու այդ խրախճանքի սեղանին Հայաստանի Հանրապետության վերջի ճաշը, վերջ։ Տիկին Զոհրաբյան, շնորհակալ եմ զրույցի համար, բոլորիս համար շատ դժվար է խոսել։ Զարհուրելի է, հնարավոր չի, անընդհատ մտածում ես, ասում ես զսպես քեզ, հնարավորինս էմոցիաներդ զսպես, որ չխելագարվես, որ էմոցիաներդ լինի հնարավորինս adekvat լեքսիկոնի շրջանակում, որտեղ ես մարդը բանաման գալի, որ բոլորին տանի կալանավորի, բայց չես կարողանում, մարդ ես, ես չեմ կարող տեսնել ինչպես են սատանի, ես չգիտեմ, բառ չեմ գտնում, սատանայի հետ դաշին կնքածները գնում սրբազան կալանավորելու եւ գնում վեհապար ծեծելու։ Դա հնարավոր չի պատկերացնել եւ հնարավոր չի զսպել էմոցիաները, չի լինում, չի ստացվում, հնարավոր չի, բռնել է պետք սրա ձեռքը, Նիկոլին փրկել է պետք Նիկոլից, ինքը չի հասկանում ինչ է անում այլև։ Շնորհակալ եմ Տիկին Զոհրաբյան։ Հիշեցնեմ այսօրվա մեր հյուրն էր քաղաքական գործիչ Նաիրա Զոհրաբյանը։ Աստված պահապան սրբազան հայրերին, Աստված պահապան վեհապարին, կարևորը մարդ մնալն է, հայ մնալն է այս դժվարին ժամանակներում։ Դուք դիտում եք Հրապարակ TV-ին, հաջողություն։